Մորացիր, մայիսի 29։ Ցավ մի ապրիր ոչ մի բանի համար, նույնիսկ գործածած মেঘքերի ու սխալների համար։ Երբ Մարթա Լերան բարցունից դիտում է իր արչավ բրբած երկրի սկանչելի տեսարանները, ժամանակ չի կորցնում մտահոգված ու նեղությունների ու հոգնությունների ու իր գայթումների համար, որ ապրեց վերելքի ընթացքում։ Այդպես պետք է լինի նաև ոգի դեպքում։ Ներս շնչիր, յուրաքանչյուր օրվա անսպարողությունները։ Մորացիր ամեն ինչ, որ քո հետևում է մնացել։ Մարտա այնպես է կարੁੱցված, որ կարող է գրել միայն 24 ժամվա ծանրությունը, ոչ ավելի։ Ուղաձիք է Մարտը, բայց երբ իռուսերին է վերցնում անցած տարիների բեռը, կգքում է ծանրությունից։ Իսկ երբ իր վրայ է առնում նաև գալիք օրերի ծանրությունները, այդ ժամ արդեն կոտրում է իր մեջքը։ Ես խոստացել եմ օգնել ձեզ այս օրվա բեռները կրելու։ Անցյալը ես վերցրել եմ ձեր վրայից։ Իսկ եթե դուք անմտորեն նախընտրում եք ձեզ վրա վերցնել վերստին անցիալի բեռը եւ գրել այն, այդ ժամ դուք այդպես անելով իրոք ծաղրում եք ինձ, ակնկալելով, որ ես մասնակցեմ ձեր այդ անիմաստ բեռնակրությանը։ Լավ կանվադ օրը ավարտվել է, երբ արտնանաս դարcial քու արջև ունես ապրելու 24 ժամ միայն։ Ճամփորդության պատրաստ մարդիկ իրենց այդ վերցնում են միայն այն բաները, որոնց կարիքը կա ճամփորդության ընթացքում։ Չես խղճահարবি այն մարթու վրա, երբ տեսնես, որ նա կրում է նաև ահาวուր ծանրությունները անցյալ ճամփորդությունների, եւ դերտարիներ առաջ մաշեցրած կոշիկներն ու զգեստները։ Իր մտքի ու հոգու կյանքի մեջ մարթը հենց այս է վորանում է առհասարակ։ Ուրեմն բնավ էլ զարմանալի չէ, որ իմ խղճ աշխարհը սրտով հիվանդ է, իսկ հոգով մաշված։ Դուք այդպես չպետք է անեք։